Yarı hane rayzor inç ore. Çi kanel ore. İnşmez enk çi kanım. Çi kanem, çi kanem. İnş enk çi kanım. Ach men kanum vat baner yeke kasem. Çi kanem, çi kanem. Asek, inset asek. İnşe çi kanem, kasek. Ach be çi kanem. Հետո ինչի չի կանեն։ Չի կանեն, չի չի կանեն։ Ինչ է։ Լիվանդությունը չի կանեն։ Լիվանդությունը չի կանեն։ Հիմա աղամով։ Աղամ, աղամ, ի՞նչն աղամ։ Ասեք։ Անկարգություն։ Աղամ, աղամ, ի՞նչն աղամ։ Անկարգություն աղամ։ Անկարգություն աղամ։ Դե ասեք։ Աղամ, աղամ, ի՞նչն աղամ։ Անկարգություն աղամ։ Եկի ծով օշիկ աղան, հա? Աղան, աղան, ի՞նչ աղան։ Ասա։ Կոշիկ։ Ծով կոշիկ աղան, հաբրեք։ Էլ ի՞նչն աղան։ Ձիբիլա։ Աղան, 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 ի՞նչն աղան։ Ձիբիլա։ Աղբա։ Աղբա։ Հերավ գնաց, թեր, թեր, թեր։ Անկարգությունը թերավ։ Ինչ է թերավ։ Էլ ինչ է թերավ։ Իբիլան։ Ահա թերավ։ Էլ ինչ է թերավ։ Վատ բարերը թերան, ճիշտ է։ Ու հիվանդություն։ Ու հիվանդություն թերավ, ոչ հիվանդանում, չէ։ Ապրեք, եկեք մի հատ չիչ-չիչ կանցնենք բոլորը թաթիկներով։ Չիչ-չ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 իչ